Աստծո սերը Աստծո բոլոր հատկությունների ամփոփումն է։ Այն իր մեջ ներառում է Աստծո բարությունը, քաղցրությունը, ողորմածությունը, գթասրտությունը եւ արդարությունը։ Աստծո սերը մեր մեջ բացահայտվում է Քրիստոսին ընդունելով, որով մենք սովորում ենք սիրել բոլոր մարդկանց, անկախ մեր հանդեպ ունեցած իրենց վերաբերմունքից։ Հեշտ է սիրել մեզ սիրողներին, բայց դժվար է սիրել նրան, ով քեզ չի սիրում, չարախօսում է քեզ կամ բամբասում։ Աստված իր սերը մեր մեջ դնում է, որպեսզի սովորենք սիրել Աստծո պես, թե բարիներին, թե չարերին, թե մեզ սիրողներին, թե չսիրողներին։ Սերը մեզ տալիս է կարողություն լինելու քաղցր, բարի, երկայնամիտ, ներող եւ ողորմած։ Սերը ծածկում է հանցանքների բազմությունը, ինչպես Քրիստոս իր սիրով ներեց իրեն հալածողներին եւ խաչողներին։ Նա է մեր սիրո գերագույն օրինակը, ինչպես գրված է Ա Կորնթացիների 13-րդ գլխում։ Եթե մարդկանց ու հրեշտակների լեզուներով խոսեմ, բայց սեր չունենամ, ես նման եմ ձայն արձակող պղնձի կամ ղողանջող ծնծղայի։ Եթե շնորհն ունենամ մարգարեության, բոլոր խորհուրդների եւ ամեն գիտության, եւ եթե մինչեւ իսկ լեռները տեղափոխելու չափ լիարժեք հավատն ունենամ, բայց սեր չունենամ, ոչինչ եմ։ Եթե ամբողջ ունեցվածքս աղքատներին բաժանեմ ու մարմինս կրակի մատնեմ, բայց սեր չունենամ, ես ոչ մի օգուտ չեմ ունենա։ Սերը հանդուրժող է, սերը բարի է, սերը չի նախանձում, չի գոռոզանում, չի մեծամտանում, անիրավություն չի անում, սեփական շահը չի փնտրում, բարկությամբ չի գրգռվում, չար բան չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում, այլ ուրախանում է ճշմարտության հետ, ամեն բան հանդուրժում է, ամեն բանի հավատում, ամեն բանի հանդեպ հույս ունի, ամեն բանի համբերում է, սերը երբեք չի անհետանում։ Ուրեմն սիրենք իրար, որովհետև սերն Աստծուց է։